փողոցում հենց եկեղեցու պատի տակ տեղադրված մի այսպիսի կրպակ, սա իհարկե սա արդեն այս երկրի դարել է կուլտուրայի մի մասը, քաղաքավարության մի մասը։ Ես կուզենայի, որ այսպիսի բան Հայաստանում էլ շատ լիներ, ուրեմն անվճար սես կրպակներ ա դրված, մեջ անվճար գրքեր։ Մարդիկ բերում են իրենց գրքերը դնում են, որ իրանց անհրաժեշտ չի։ Անվճար է։ Ում ինչ գիրք պետք է, գալիս է ընտրում է, վերցնում է, տանում է։ Իր համար տանում է, թո տան իր տուն։ Եթե քաղաքակիրթ խելոք մարդ է, ասենք մի քիչ թող հայերից ներեն, դա հայերի մասին չի, հայը երբեք ստեղից բան չի տանի ու հետ բերի, քաղաքակիրթ մարդը կտանի տուն այս գիրքը կկարդա որպես գրադարանի գիրք։ Կբերի կտեղադրի ստեղ, որ ուրիշներն էլ կարդան ու իր տանել, եթե մի 10 հատ 20 հատ գրքեր ունենա, նորից կբերի ստեղ կտեղադրի։ Սա ստեղ պետք է միայն կազմակերպող, որ այս բանը տեղադրի, սենց մի հատ կրպակ տեղադրեն։ Երևանում կարելի է քաղաքում 50 տեղ տեղադրել։ Տանը գրքեր ունեք, դարերով, տարիներով, չեմ ասում մատենադարանի պես սուրբ գրքեր է, բայց սովորական գրքեր ունեք, որ պատրում թափում եք կամ չեք օգտագործում, կիսվեք ձեր հայրենակիցների հետ, թող տանեն, կարդան, անվճար գրադարան է, անվճար գրադարան։ Տանեն կարդեն նորից բերեն տնեն տեղը, վաղն էլ ուրիշը կտանի կարդա։ Ճիշտ եմ ասում, չնչուղուկ։ Շոք այսօր, երանի քեզ, ես էլ կուզենայի մի լավ հով լողավազան հանդիպեի, սենց ձեր պես ոտքերով մտնեի մեջը, ես էլ ես չնչուղի պես ավելի շատ կպարկեի։ Կրիտ գնա հասիչ, ընտանիքիդ։ Սիրելի հայաստանցիներ, մենակ իրար ուտելով չի, նայեք, սովորեք, այդ ձեր խորհրդարանի անդամներ են $3000 ստացող աշխատավարձով, որ 7 տարյա տկարամտությամբ են զբաղված, գնում են, շրջակայում են, այդ Բրուսելներն են գնում, Փարիզներն են գնում, սենց բաները սովորեք, նայեք, հեծանիվ հորինելու կարիք չկան, միշտ ասել եմ, եկավ այս մարդը նայում է իրան հետաքրքիր չկա, հեծանիվ հորինելու ոչինչ չկա, նայեք Եվրոպայից, նայեք Ամերիկայից, նայեք Աֆրիկայից, բերեք, տեղադրեք, ընդօրինակեք և տեղադրեք, կատարեք նույն բանը Հայաստանում, լավ բաներ, ինչքան լավ բան կա, վատը միշտ էլ ինք իր ոտքով գալիս է, դուք ասա կարողանաք լավ անել, ծառ տնկելու ձևը արեք դրեք, փողոց մաքրելու ձևը, աղբաման դնելու ձևը, աղբաման օգտագործելու ձևը, այդ գրքերը, հազարավոր հարցեր կան, օգտվեք աշխարհի փորձից, եթե իհարկե ուղեղներդ այդքան ներում է, եթե Բրուսել գնում եք ոչ միայն թանկանոց հյուրանոցի քործուղման լատե սուրճի և կրոսան ուտելու համար, այլ գնում եք ինչ-որ մի օգուտ տալու ձեր հայրենիքին, ուրեմն սովորեք, բերեք, տեղադրեք, այսքանը